Բարևձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Գիլիկյու ազատագրում են ետք Ֆրանսիայի գոմը մեր ժաման առաջին գործողության 100-ամյակը։ Վանալիջին մեջ գտնվերեն չրահեղձ եղած 5-անցի թիերը։ Ադրբեջանի գոմը հնչեցվող ռազմատենչ հայտարարությունները անթույլատրելի են Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստ նախարար։ Ճապոնիան Հայաստանին 3.7 միլիոն դոլար կդրամատրե ճապոնական բժշկական սարքավորումներ ձեռք բերելու համար։ Թուրք լուսանգարիչը փոլորին հին հայկական մայրաքաղաք Անիգը հրավիրե։ Ինչպես նոր չուայեցիները բրգվեցան գազակներու ցերքով Հայաստանի Հանրապետություն օրաթերթ։ 1916 թվականի նոյեմբերի 15-ին ստեղծվեցավ Արևելյան լեգեյոն, որը փակացած էր հիմնականը մուսալերան հայ փախստականներեն, որոնց հիմնական նպատակն էր այն, որ Արևելյան լեգեյոնի սահմանադրության նպատակն էր, որպեսի հայերը նպաստեին Կիլիկիայի ազատագրման և այդպիսով անոնց համար ստեղծվեր ասկային ցկտումներ ու նոր տիտղոսներ, որ հայ լեգեոնները կպայքարին միայն թուրքերութեմ և միայն Կիլիկիո մեջ, որ հայկական լեգեոնը ապակային ձևավորվի հայոց ասկային բանակի գորիզը։ Արևելյան լեգեոնը պայքարեն այնուհետև Պաղեստինի մեջ մարդնչեց թուրքական բանակի թեմ 1918 թվականի հունիսին սեպտեմբեր եղած ժամանակահատվածին, միևնույն ժամանակ, երբ Երևանի Հայկական Հանրապետությունը պայմանագիր կնքեց Թուրքիո հետ Բաթումի մեջ 1918-ի հունիսի 4-ին։ 1918-ի հոկտեմբերի 10-ին Արևելյան լեգեոնը հասավ Դամասկոս ազատագրված թուրքական բանակեն։ Կիլիկիան ազատագրվեցավ Արևելյան լեգեոնի կողմէ 1918 թվականի նոյեմբերի 15-ին։ 1919-ի փետրվարի 1-ին Արևելյան լեգեոնը պաշտոնապես դարձավ Հայկական լեգեոն։ Ցեղասպանության են բրգված Կիլիկիո հայերը վերադարձան Կիլիկիա անոր վերականգնման մասը ըլլալու։ Արևմտյան Հայաստանի տարածքին Հայաստանի դե յուրե ճանաչում են ետք 1920-ի մայիսի 11-ին և Ֆրանսայի գոմե Սևրի պայմանագիրը ստորագրելու արդյունքին Կիլիկիայի և Արևելյան տարածքներում Մանթադի հիման վրա Ֆրանսիան որոշում կայացուցելու ծառել Հայկական լեգեյոնը 1920 թվականի հուլիսի 1-ին այդ Կիլիկյան թուրք զավթիչին թողնելու առաջին գործողություններ։ Արադացերն Ֆրանսիան հբարդորեն գիհիշը, որ բադիվ ունեցեր է Հայաստանի որդիներուն հանցնել սվիններ, որոնք օգտագործվեցան ոգևորվածությամբ։ Ջիհադիստական ուժերու կողմը քեսաբը գրավել է ետք 2014-ի ապրիլի 24-ին Լատակիայի մեջ նախաքաղական հրամանակիրով Հայկական լեգեյոնը պաշտոնապես վերահաստատվեցավ։ Արևմտյան Հայաստանը գցավի, որ 2018 թվականի հոկտեմբերի 10-ին չի կարողացավ դոնել Դամասկոսի ազատագրման 100-ամյակը, որը այժմ Սուրյո մայրաքաղաքն է։ Արմեն Աղափարյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ։ Արևմտյան Հայաստանի Վանալիջին մեջ ենթադրաբար խորտակված նավակի որոնողական աշխատանքներու արդյունքին գտնվերեն 5 օդար երկրաքաղաքացիներու մարմինները։ Վանին անկապետարանի կողմէ կատարված հայտարարության մեջ կսվի, շաբաթ օրը հունիսի 27-ին ժամը 10-ի սահմաններուն սեփական նավակով Վանալիջ դուրս եկած ուղևորներեն երկար ժամանակ լուրջ առնել է ետ կորուստի վերաբերյալ ահազանգ հնչեցուցածեն, որը արդյունքին մեր ոստիկանության մարզային վարչությունը և նահանգի ժանդարմերիայի հրամանատարությունը նախաձեռներ են որոնողական և հետախուզական աշխատանք օթեն և ծամակ են։ Մինչ այժմ կդերեն 5-անցի թիակներ, որոնք ամենայն հավանականությամբ օդար երկրացիներ են։ Որոնողական և հետախուզական աշխատանքներ կիրականացնենք օթեն և լիջին մեջ տարբեր եղանակներով օգտագործելով մեր բոլոր հնարավորությունները։ Հունիսի 30-ին տեղի ունեցավ Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործոստ նախարարներ Զոհրաբ Մնացականյանի և Էլմար Մամեթյարովի դեսակոնֆերանսը, որը անցկացվեցավ ԵԱՀԿ Մինսկի խումբի համանախագահներ Իգոր Պոպովի, Ստեֆան Վիսկոնդիի, Անդրու Շոֆերի, ինչպես նաև ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպերչիկի միջնորդությամբ և մասնակցությամբ։ Այս մասին կտեղեկացնե Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստ նախարարությունը։ Հանդիպման ընթացքին Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստ նախարար ընդգծեր Ադրբեջանի կողմէ հնչեցված ռազմադենչ և ապակառուցողական հայտարարություններու անթույլատրելիությունը, նշելով, որ անոնք վնաս կհասցնեն խաղաղ գործընթացի միջավայրին և խոչընդոտելով ժողովուրդներուն խաղաղության նախապատրաստելու հանձնառության իրականացմանը։ Միևնույն ժամանակ նախարար Մնացականյանը կարևորել է Արցախի ժողովրդի համապարփակ վտանգության շարունակական ապահովման անհրաժեշտությունը, այդ թիվին ազատ և անվտանգ տեղաշարժի միջոցով նշված է հաղորդակրության մեջ։ Ֆինանսներու նախարար Ադոմ Ջանջուղասյանը և Հայաստանի մեջ Ճապոնիայի թեսպան Ջուն Յամադան երեկը ստորագրել են հայտակրելու փոխանակում դենդեսական և սոցիալական զարգացման ձեռագիր Ճապոնիայի դրամաշնոր հայնաճակսության համար։ Հայտակրելու փոխանակումը Հայաստանի ճապոնական բժշկական սարքավորումներու դրամատրման համար է։ Այս ծրագրի միջոցով Ճապոնիայի կառավարությունը 400 միլիոն ճապոնական իեն, մոտ 3.7 միլիոն ԱՄՆ դոլար կդրամատրի ճապոնական բժշկական սարքավորումներու ձեռքբերման համար։ Ճապոնիայի թեսպանության հաղորդակրության
Պետության համաձայն նախագիծը նպատակ ունի աջակցելու Հայաստանի COVID-19 համաճարակիտյան պայքարին։ Անին գաբշեցին է ոչ միայն իր պատմական նշանակությամբ, այլև գեղեցիկ բնությամբ։ Անադոլու լրատվական գործակալությունը հոդված հրապարակեր է հնակույն հայկական մայրաքաղաք Անիի մասին։ Անի քաղաքը, որը կանվան են աշխարհի քաղաք և քաղաքագրթության օրան, ներառվել է 2016 թվականի ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանգին, գրված է հոդվածին մեջ։ Նշված է նաև, որ Անին հարուստ պատմություն ունի, այն 23 քաղաքագրթություններու կենտրոնն է։ Այստեղ եղել է հայկական ուրարտուբեդությունը, քաղաքը գեղեգավարային արշագունիներու, փակրադունիներու և կամսարականներու թինաստիանները, սասանյաններն ու սելևկյանները։ Անին փակրադունիներու թինաստիայի մայրաքաղաք եղել է 884-1045 թվականներուն։ Թուրքերը քաղաքը գրավեցին 1065 թվականին։ Անգե յետք մուսլմաններն ու քրիստոնյաները միասին գտնագեին քաղաքին մեջ գրած եբարբերականը։ Անին դատարկվեցավ 1319 թվականի երկրաշարժեն յետք։ Անիի հայերը քաղաք են թուրս գյուղերը ստեղծեցին, սակայն անոնք ալ ամայացան հայերու դեմ գադարված ցեղասպանության են յետք։ Տարածքի սպին չարութի վան նպատակ կար ոչնչացնելու ողջ հայությունը։ 1915 թվականին ծրագրված ցեղասպանությունը միանարեւմտյան Հայաստանի տարածքը չէր ընդգրկել։ Բադահական չէ, որ ոճրակորզներու ուշադրությունը փևերված էր նաև Նորչուղայի Փարեգեցի կյանքով ապրող գրեթե ավելի քան 2000 հայության վրա։ Գբարձեվի թե հիմնական ավազակներն ու պաշիպոզուկներն գազմված Բախտիարի վայրենի ցեղի ցերքերով գերմանացիները որոշել են հաշվի հարթար տեսնել դեղի հայ բնակչության հետ։ Զենք ու զինամթերք լիովին ապահովված Արնադենջ այդ ոհմակը գրեթե հասել էր Նորչուղայի մատույցները, քաղաքի հարավային կողմը Լերան Ստորոդը, որպեսի որոշված բահին հրամանը ստանալով հանգարձահարցակըլա։ Հայերը կսկսին մտածել, թե ինչպես արհավիրքի առաջ առնեն և կգտնեն միակ հնարավոր ելքը։ Գվորոշեն թիմել ռուսական գայսրին Թեհրանի մեջ տեղակայված գազակներու օգնությամբ Նորջուղայի հետ հայ բնակչությանը պաշտպանելու խնդրանքով։ Թեհրանի մեջ տեղակայված գազակներու խումբը թնդանոթներով զինված ուղարկեցին դեպի Սվահան։ Նույն ամբողջությամբ կարող եք ընթերցել թերթի այսօրվա համարը։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանա։ Հաջորդին ձեզ կներկայացնենք Շարագան անսամբլ Յարուկ Մունիմ և Մադիս Մատնիկը ստեղծագործությունը։ Սարովակյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։